Ապահովեք Սիրիացի մեր հայրենակիցների վերադարձը հայրենիք, այսօր նման պահանջով հայազն երիտասարդական միությունը երթ անցկացրեց։ Անվճարտոմս տրամադրելու մասին, ժամանակավոր կացարան տրամադրելու մասին խոսքը վերաբերվում եւ արտոնյալ պայմաններ հայ մարդը որ գալիս Հայաստան, ինքը նույն իրավունքներից ու պարտականություններից է օգտվում, ինչ ենթադրենք այլ ազգին։ Իրենց պահանջը երիտասարդները գրավոր հանձնեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանին, Սփյուռքի և արտաքին գործերի նախարարներին, մինչ այդ ընթերցվեց նամակի բովանդակությունը։ Երեք Իրաքից, այսօր Սիրիայից վաղն էլ հնարավոր է մեկ այլ երկրից հեռանալու որոշում կայացրած բազմաթիվ հայ ընտանիքները միշտ չէ, որ ընտրում են հայրենիքը, նախապատվություն տալով այլ երկրում փախստականի ավելի արտոնյալ կարգավիճակ ստանալու։ Երթի մասնակիցների խոսքերով այսօր բազմաթիվ սիրիահայեր են ցանկանում տեղափոխվել Հայաստան, սակայն փաստի առաջ են կանգնում։ Շատ բարդացված նման բյուրոկրատիա արկայություն ունենք այստեղ։ Հայազն երիտասարդների միության այսօրվա երթին միացել էին նաև օրերս հայրենիք տեղափոխված մի խումբ սիրիահայեր։ Մասը ժամանակավոր, մասը մնալու։ Մինչև որ տեսնանք, թե մեր մոտի խնդիրները ոնց են դասավորվելու։ 17-ամյա Անդրանիկ Վարդանյանի կարծիքով այսօր Սիրիայում գտնվողների մեծ մասը դժվարությամբ է կարողանում լքել երկիրը ինքնաթիռների սակավության պատճառով։ Բոլոր երկրները արդեն չեն ուզում, թե իրենց օտանավները ներկայանա Սուրիայի մեջ։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Դևրիկյան, ԱԻՊՖ։